Անվտանգության խորհրդի վերջին նիստում հանձնարարական եմ տվել դուրս բերել ապացուցված ինքնասպանությունների դեպքերը, այնքան դեպքեր, որոնք իրենք կարող են արդեն որպես տվյալ մշակելու հնարավորություն ստեղծել եւ տեսնել, թե արդյոք կան ինչ որ կրկնվող հատկանիշներ, ինչ որ մի բան։ Պատկերացրիք գաղափարը ինչի մեջ է։ Ենթադրենք X թվով ինքնասպանություն։ Կա ինչ որ հատկանիշ, որ բոլոր ինքնասպանություն գործած մեր սիրելի զինվորների կյանքում նույնն է։ Ասենք օրինակ, չգիտեմ ինչ օրինակ բերեմ, ուզում եմ ուղղակի միտքը հասկանալի լինի։ Ինչ որ ընդհանրություններ, սկսած ընտանեկան վիճակից, ամենատար ինչը կա, մանավանդ արհեստական, եթե մենք ինֆորմացիան ամբողջությամբ ներբեռնենք, ներբեռնենք չէ, արտաբեռնենք, ներբեռնենք, ներբեռները, հա, վերբեռնենք։ Արհեստական բանականությունը կարող է ասի նրանք, տվյալ մարդիկ ունեն հետևյալ ընդհանրությունները, ինչ որ մի ընդհանրություն, եւ այդ դեպքում գուցե մենք հասցեական, որովհետեւ դեպքեր կա, որ իրոք չէ, վերջին դեպքը, ինչքան ինձ զեկուցել են, ես չգիտեի, որ, այսինքն հիմա ինչքան որ զեկուցել են, գրել է, որ զորամասում խնդիր չկա, եւ այլն, 2 օր առաջ թույլտվություն ա վերցրել եւ գնացել այցելել է հարազատի գերեզմանին, որը ըստ մեր տվյալների նույնպես ինքնասպանություն ա գործել, եւ եկել է նամակ ա գրել ու այդ արարքը թույլ ա տվել։